Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացրած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության Արմավիրի մարզի Բաղրամյան համայնքի տարածքային պատասխանատուն կուսակցության օգտին քվեարկելու պայմանով նույն համայնքի մի շարք ընտրողների խոստացել, ինչպես նաև տվել է ընտրակաշառք։ Լավ, ուրիշ բան։ Չեմ ուզում հեռացուցած ավարվեմ, ասեմ, վաղը 2:25 պիտի լինենք, ժամը 2:25 շարժվել ենք, պիտի գանք Հանրապետության հրապարակ։ Ինչ կա Հանրապետության հրապարակ։ Հանրապետության հրապարակը։ Այդպես բան էլ խոսա հեռախոսով, արա։ Օ, ես ինչ ուզում եմ խոսում եմ հեռախոսով, ով կա որ կրա գանձի Ապե մամային ասես, մամային ասես, մաման կիմանա ինչ եմ ասում, չեմ ուզում հեռախոսով ավարում, WhatsApp-ից զանգում, WhatsApp կզո կապ չունես։ Ես ախպեր, ոչ փող ունեմ, ոչ ինտերնետ ունեմ, ոչ Գալու ենք, գալու ենք, ոչ փող ես ասում, ոչ գալու ենք քեզի քո տանդեմից ներս են շարժվել։ Հա, որ իմաստն եմ ուզում ջոգեմ նոր հասկանամ։ Ապե այնտեղ մենք երաշխավորություն ունենք մամայի հետ կապված, քո գործի հետ կապված։ Իր մամա դե գիտի տեղյակ է։ Հիմա մեզ պետք է մենք իրաց աջակցենք։ Վաղը ո՞վ է գալım։ Էդի ո՞վ է այդ բանին, հանրահավաքի։ Լեռնագոգից գորը գիտես։ Ախպեր, ոչ թե ով է գալիս, ով է մասնակցում, ինձ էդի հետաքրքիր չի։ Ով է վարելու։ Նարեկը Կարապետյան։ Նարեկի հետ կարում ենք ածելնի խոսանք մենք վաղը։ 100%, կաս մոտենաս խոսաս։ Դե դու պիտի կազմակերպես որ մոտենամ։ Ապե այդ քայլը ես կանեմ։ Չամ դա բանը պետը զանգեց, բանի շտաբի պետն է զանգել, Արմավիրի, զանգեց, ասեց ասենք, դե մի քիչ բողոքի ալիք են բարձրացրել, որ տես ճիշտ գոյություն չունի։ Հիմա զանգում են հենց հաշվի նստեն էլի։ Հեռացայի չի կարող չեմ ասես բարձրացնել էլի։ Դե բան ա, բարազի քինանկյան։ Բալուս։ Բարև ձեզ։ Ես ասի քո վրա չզանգեմ, չջղայնացնում էի։ Ինչ ա եղել։ Ես հո, դու երեկ մեզի ասի։ Արա հանգիստ, հանգիստ, ուղիղ զանգով դες բան չխոսած։ Դորա նոր աս։ Արա ասեմ, արա զանգով դες բան չխոսած, ոնց ա կզանգի։ Ես քեզի պարյամ ասում եմ, հենց մի մարդիկ ընկեր մեծ այն 100 հազարով, 200 հազարով փող են տալım, պլյուս հենց պլյուս տո Սամվել Կարապետյանը տել է, դա 180 հազարով փող է բաժնում։ Հա, էդի բա վիդեոն եք նայել, որը սարքած ռեպորտաժ արած վիդեո է, Վիդեո չէ, ախպեր, ռեալ մարդկանցից ենք լսում, ախպեր, ռեալ, ժիվոյ, ժիվոյ, դեմը կայնում խոսում են, ախպեր, ու նաստող խոսում են Բայց կարա հավատանի։ Կարախ, ինչի կարա, մարդը պրյամո սվյազի մեջ ա, ընկեր, պրյամո սվյազի մեջ ա։ Ապրես, եկե կարճ, բայց հիմա մարդիկ ապրես։ Խնդրել եմ, մենք իրանց կողքը կայնենք։ Հա, ես իրանց կողքը կրամ 6000 հոգով կայնեմ, եթե իրանք հենց մի մարդին լուծում տան։ Տակի չեք կարող դուս գաք։ Սենց մի Ախպերս, ես 2000 հոգով կրամ իրանց կողը կայնեմ հենց հեկուց։ Հեկուց։ Չես կարա իշխան։ Հենց մի թող հարցից լուծում տան, եթե ես հեկուց 2000 հոգով իրանց կողը չկայնեմ։ Իսկ ես ոգը 4 գյուղ այդքան չէ, ցավը Ախպերս, տո թկել եմ գյուղի վրա, նայ ախպեր, վե։ Ինչի գյուղով ա ընտրությունը, համայնքից էլ ընկեր, Բաղրամյան համայնքից 1200-ից 1300 հոգի կա ախպեր։ Այսինքն վաղը քեզ երկու սպրինտեր եմ ուղարկում կամ ես երկու սպրինտեր մարդ ուղարկես։ Չէ, ախպերս, եթե իմ հարցերին լուծում չի տվացվում, ընկեր։ Ասենք դու Որպես ինչ։ Բացի այդ, նույն անձը Արմավիրի մարզի Բաղրամյան համայնքի մի շարք բնակիչների նյութապես շահագրգռելու եղանակով ապահովել է նրանց մասնակցությունը նշված կուսակցության հանրահավաքներին։ Ես իմ ավտոով եմ գալու, ախպեր, ոչ մի ավտոբուսով չեմ գալու։ Հետո։ Գալիս ես դու։ Նայ, ճիշտ պայմանով։ Արա, դե արա, չենք հանում, ախպեր, ես չի եկալ, լափել եմ, քեզի բան չեմ տվել, ախպեր, բայց հիմա այսօր ինձ զանգ է կանչել, Վարդանը։ Տիկին Հասմիկ ջան, ձեզ չեմ ասի, որ դուք գիտեմ, այդքան չեք, եկա ժամանակ չեք կարա կայնեք։ Վաղը մեծ հանրահավաքն է եւ չեմ ուզում ծավալվեմ էլի հեռախոսով։ Ձեր տղաներից ով Չէ, չէ, Երևան Հանրապետության հրապարակ։ Մենք մեքենայով տանում ենք, մենք բերում ենք։ Դուք քանի հոգի եք։ Դե ես Արամը, հա, ուզես հարևաններին այնտեղ չեն երևա, բայց քանակը կլցվեն, էլի։ Ախր շատ ամխիթար ենք, ասա, Դե ավելի լավ։ Ավելի բանը, այն հիվանդ տղան չէ, բայց այն երկու քույրերը, հա։ Երջանիկ, իսկ որ մի հատ այդ Նորային դու ասես, գիտես խի, ինքը ասեց, գոնե սնունդ տան, էլի։ Ես բան չունեմ ասելու։ Դու ուզում ես, Հա։ Քիչ ուշ Նորային ես կզանգեմ քեզ, բայց Նորային փոխանցես կխոսամ հետը։ Համ էլ գիտի որ կամ չգիտեմ որ նախընտրական աշխարհին ոչ մի բարեգործական բան չի իրականացում։ Կտանեն կպարկացնեն, այդպիսի բան մենք չենք անում, էլի։ Բայց ես կխնդրեմ ընկերներից, ովքեր որ կապ չունեն քաղաքականության հետ, իրանց կաջակցեն սրանք։ Երկու շաբաթվա մեջ իրան օգնությունը կգա, էլի։ Հա, 100%, միայն ոչ իրան, նաև քեզի։ Դե նայ։ Հա, պարենի փաստացի։ Հա, մեկ դե ինձ էլ ես ուրեմն ցուցակում մտցնում։ Ես հիմա գնում եմ իրան։ Դե հոկտեմբերյան եմ իջնում, ցավը տանեմ։ Տիկին Այդա ջան, չեմ ուզում հեռաստով ծավալվեմ։ Վաղը բան ունենք, հանդիպում ունենք Երևանում։ Ահա։ Ձեզ հարմար կլինի, ժամը 2-ին գնալու ենք, 6:30 բան գյուղն ենք գնալու։ Բայց ինչ հանդիպում է, երջոր։ Հանդիպում չի, հանրահավաք է։ Է, կամ հանրահավաքի ինչ անեմ։ Ընդամենը իրար կողքը լինենք, դու գիտես ինչ համար եմ ասում։ Հա, հասկանում եմ, բայց դե դրանից ինչ օգուտ, երջո ջան։ Օգուտը լինելու է հունիսից հետո, ցավը տանեմ։ Է, էշ մի սատկի գարուն գա, հա։ Դե քո լավա քո ներկայությամբ ենք պայմանավորվել, որ հունիսից հետո գնալու ենք իր մոտ, ինքը քիչ փեկա քո համար անելու է։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։